Ազատ ապագա հնարավոր է կառուցել միայն սիրո, համագործակցության և համերաշխության միջոցով, հայտարարել է Հռոմի Ֆրանցիսկոս Պապը պատմության մեջ առաջին անգամ ելույթ ունենալով Միացյալ Նահանգների կոնգրեսում։ Անդրադառնալով աշխարհում տիրող կրոնի և Աստծո անունից տարվող հակամարտություններին, Ֆրանցիսկոս Պապը ընդգծել է, որ ոչ մի կրոն պաշտպանված չէ անձնական մոլորությունների կամ գաղափարական ծայրահեղությունների արարտներից։ Անհրաժեշտ է հատկապես ուշադիր լինել արմատականության ցանկացած տեսակի նկատմամբ, լինի կրոնական կամ մեկ այլ տեսակի։ Պապին Վաշինգտոնում ողջունելու էին եկել նաև Միացյալ Նահանգների հայ երիտասարդները, որոնք Կապիտոլիումի առաջին շարքերից քահանայապետին ողջունելու համար այստեղ էին եկել առավոտյան ժամը 3-ից։ Պապի խոսքից ոգեշնչված Լեննա Օհանիսյանը կարևորեց ելույթում բարձրացված մարդու իրավունքների և կլիմայի փոփոխության խնդիրները, ինչպես նաև այլ հարցեր։ Պապը ոգեշնչում է երիտասարդներին, քանի որ համապարփակ մոտեցում է քարոզում բոլոր մարդկանց նկատմամբ, անկախ նրանց ակումից, տարիքից կամ ազգությունից։ Ամերիկահայ երիտասարդները եկել էին ոչ միայն քահանայապետին ողջունելու, այլև շնորհակալություն հայտնելու նրա կողմից հայոց ցեղասպանության դատապարտման կապակցությամբ։ Իր խոսքը, իր ճառը, երբ որ նա ուղեց ամբողջ աշխարհին, շատ մեծ ազդեցություն ունեցավ համայն կաթոլիկ եւ ոչ միայն կաթոլիկ աշխարհի վրա, որը որ շատ մեծ օգնություն էր մեր հարցը առաջ տանելու համաշխարհային ասպարեզում։ Կոնգրեսում իր ելույթի վերջում Ֆրանցիսկոս Պապն անդրադարձավ նաև ներգաղթյալների և փախստականների խնդրին, հիշեցնելով, որ ինքը նույնպես ներգաղթյալի որդի է։ Այս մայրցամաքի ժողովուրդները օտարերկրացիներից չեն վախենում, քանի որ մեզնից շատերը կյանքում մեկ անգամ գոնե օտարերկրացի են եղել։ Վաշինգտոնից Հռոմի Պապն ուղևորվեց Նյու Յորք, որտեղ նա ելույթ է ունենալու մաքում աշխարհի առաջնորդների առջև և այցելելու է Հարլեմի դպրոցներից մեկում սովորող կարիքավոր ընտանիքների երեխաներին։ Արման Թարջմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։